Բարև ձեզ։ Մեծ կենտրոնը այսօր Վանաձորի մի թատրոնում կանցկացնի քննարկում։ Ոստիկանությունը շարունակաբար բարեփոխվում, բայց չի փոխվում, ինչու՞, թեմայով։ Մեր բանախոսներին ներկայացնեմ Արթուր Սաքուն, Ցելցինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար և Մերի Կարապետյան, Թումանյան փաստաբանական գրասենյակի իրավաբան։ Բարև ձեզ, սարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես կառավարությունը դեռ 2020 թվականին ընդունեց ոստիկանության բարեփոխումների ռազմավարություն 2020-22 թվականների։ Եվ դեռ 2 տարի առաջ ոլորտի բարեփոխման անհրաժեշտության մասին, երբ հայտարարվում էր, վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ ընդգծեց քաղաքական հանրային նոր իրողությունների պայմաններում մեզ անհրաժեշտ է նոր ոստիկանություն բարի բովանդակային իմաստով։ Ոստիկանությունը արդեն 2022 թվականն է, պարոն Սաքուն, ձեր կազմակերպությունը պարբերաբար մշտադիտարկում է անցկացնում իրավապահ մարմինների, մասնավորապես ոստիկանության, հա, գործունեության, կխնդրեմ ներկայացնեք, արդեն 2022 թվականն է, ինչ փոփոխություն եք արձանագրում որպես կազմակերպության ղեկավար, արդյոք այդ բարեփոխումները կյանքի կոչվեցին այն, ինչ նշված է ռազմավարության փա, խնդրեմ։ Տեսեք, ռազմավարությամբ ըստ էության միայն մի գործողություն է իրականացվել, այն էլ ոչ ամբողջությամբ, դեռ մինչև տարվա վերջ ունենք ժամանակ, դա բարեկային ծառայության ներդրումն էր։ Բայց պետք է ասեմ, որ դեռ այն ժամանակ, երբ որ այդ ռազմավարությունը մշակվում էր և հաստատվում էր, քննարկվում էր, գոնե ես մշտապես բարձրաձայնել եմ հետևյալ հարցը, որ եթե ամբողջ ոստիկանական համակարգը չի բարեփոխվում, այլ իրականացվում է նրա մի օղակի փոփոխություն կամ նոր օղակի ձևավորում, ապա ինքը ռիսկային է այն իմաստով, որ նույնիսկ այդ փոփոխությունը վտանգվում է ոստիկանության այն մնացած հատվածի չբարեփոխման հետևանքով։ Եվ դա իրապես ժամանակի ընթացքում համոզվեցինք, այսինքն ի սկզբանե էր բարձրաձայնված, որ նույն վեթինգ ասացը, նույն բարեվարքության համակարգ ասացը ըստ էության պետք է ներդրվի, և շատ պարզ օրինակ, որ քաղաքացին եթե դիմում է ոստիկանություն, ապա ինքը չհանդիպի այն ոստիկանին, որը մինչ այդ, ենթադրենք մինչև 2018 թվականը, առնչվել է և այդ ոստիկանը անհարգալից է եղել, չեմ խոսում, որ բռնություններ է գործած եւ այլն, իր մոտ դիսոնանս է առաջանում, որ եթե դուք հրճակում եք ոստիկանության բարեփոխում, բայց իրավունքների խախտման մեջ մասնակից ոստիկանը շարունակում է իր ծառայությունը, ապա բարեփոխման նկատմամբ հանրային վստահությունը, որպես այդպիսին, վերանում է, այսինքն սա նվազագույն քայլներ, որ պետք է անել, այսինքն վեթինգ ասացը։ Եվ իսկ եթե այդպիսի մի հատ ինստիտուտ դրվեր, որ բոլոր այն քաղաքացիները, որոնք առնչվել են ոստիկանության համակարգում, ինչ-որ խնդիրների հետ և այլն, այդ բողոքները հավաքագրվեր, ուսումնասիրվեր համակարգի ձևով, հա, այսինքն վեթինգ ասացը մաքրվեր, զուգահեռաբար կադրեր պատրաստվեին, չէ՞, դեռ ինստիտուցիոն փոփոխությունների մասին չխոսքը, ապա դա կլեր բավարար պայմանը, որպեսզի հետագա քո փոփոխությունները ունենային պարարտող։ Հիմա մենք գործ ենք ունենում մի վիճակի հետ, և դա համար բազմից ենք էլի ասել, որ պարեկային ծառայությունը, որը ըստ էության հասարակական կարգի պահպանություն, քաղաքացիներին իրավապահման ու ծառայության մատուցման մի ամբողջ համալիր գործառույթ պետք է իրականացնի, ըստ էության այս պահին հանրության մոտ ընկալվում է առայժմ որպես միայն ճանապարհային երթևեկության, հա, աչքի ընկնող, հա, երթևեկության կարգավորող, որը այդպես չպետք է լիներ։ Այս ընթացքում էլ այդ փոփոխությունը եղան, մենք քննարկում էինք բառացիորեն մի քանի օր առաջ ներքին գործերի նախարարության, հա, ձևավորման նախագիծը, արտադրության փոխնախարարներ ներկայացնում, փոխոստիկանապետը, արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչը եւ այլն, դա մյուս բանն էր, որ պետք է ներքին գործերի նախարարությունը ձևավորվի։ Ի դեպ, դա
խնդիր է, որը մենք տարիներ շառունակ ենք պահանջում մշտապես, որովհետև անհրաժեշտությունը կարծում եմ անհրաժեշտությունը կա, բայց դա էլ չենք հասցնի, որովհետև ըստ ժամանակացույցի ներքին գործերի նախարար կնշանակվի 4-ից 6 ամիս, իսկ տարվա վերջը արդեն 3 ամիս մնաց, չէ՞, ասենք թե հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր, որ նախարարը մշակի կանոնադրությունը, կառուցվածքը, կառուցվածքային առանձին ստորաբաժանումների գործառույթները, ընդհանրապես կառավարումը այդ ներքին գործերի նախարարության, ոստիկանապետի տեղը, այնտեղ կա ազգային գվարդիա եւ այլն, այսինքն այս հարցերը դեռ լուծված չեն։ Իհարկե կարող են հղում անել կորոնավիրուսի համավարակի հետ կապված, ուրեմն այդ արտակարգության ռեժիմին, չէ՞, ուրեմն լոկդաուններ, կարելի է հղում անել 44-օրյա պատերազմի և դրա հետևանքների ազդեցությունը իրավիճակի վրա, բայց այս աշխատանքները այնուամենայնիվ դրանք պետք է արվեին, այսինքն այստեղ մենակ մի կառույց կամ երկու կառույց չէր, հասկանում եմ, որ օպերատիվ և հրատապ մարտահրավերներ կային, որոնք պետք է լուծվեին, բայց առնվազն ոչ թե 20, այլ 19 և 20 թվականների դուգոնի միջև բանը տարուկես բավարար ժամանակ էր, որպեսզի համակարգը դնես։ Մենք չենք ասում, որ վերջնական արդյունքները կստացվեին, օրինակ, բայց գործընթացը փոփոխությունների հասկանալի կլներ, տեսանելի կլներ, և շարունակելության տեսակից նույնպես, ասենք թե հաշվառվելով այդ օբյեկտիվ մարտահրավերներ, այնուամենայնիվ շարունակությունն էլ կլներ երաշխավորված, այնպես որ այսպիսին է գնահատականը, կարելի ասել, որ ոստիկանության բարեփոխումների այդ ռազմավարությունը անարդյունավետ եղավ, ցավոք սրտի, հատվածային միայն նոր ծառայության, ուրեմն և վերջի դեպքերն էլ տեսանք սեպտեմբերի 21-ի 23-ին, հա, երաբլրում այդ գործողությունները, չնայած մինչև այդ էլ մենք բազմաթիվ բողոքներ բարձրացնում ենք, հուսով եմ մերի դրա մասին մի քիչ թվական կամ կոնկրետ փաստեր կնշի, արձանագրում ենք, որ ոստիկանությունը որպես համակարգ չի բարեփոխված, միայն բարեկային ծառայությունն է ներդրված, բայց նաև ունի արդեն խնդիրներ, որովհետև պայմանավորված այն չբարեփոխված հատվածների հետևանքով, հիմա նոր ռազմավարություն պետք է մշակվի, արդեն կլինի ոչ թե ոստիկանության բարեփոխումներ, այլ կլինի ներքին գործերի նախարարության, որովհետև կառույցը հիմնելուց հետո, բացի նաև այդ կառույցի արդյունավետությունը երաշխավորելու համար պետք է գործընթացներ լինեն, չէ՞, ծրագրեր մշակվեն, այդ ընթացքում նաև պետք է առանձին այն կառույցները, որոնք ներքին գործերի նախարարության կազմում են ընդգրկվելու, ես նկատում եմ ոստիկանություն, արտակարգ իրավիճակների նախարարություն ու մեկ էլ միգրացիայի ծառայություն, նրանք էլ պետք է իրենց գործողությունները, գործառույթները շարունակեն, որովհետև չես կարող դու վակում ստեղծես և մի ժամանակ ինչ-որ մի պահի բոլորի գործառույթների կատարումը դադարեցնես, այսինքն այստեղ մենք անցումային ժամանակահատվածում ենք գտնվելու, ու դեռևս որոշ ժամանակ, մինչև ունենանք այն մի ենթադրյալ կամ ցանկալի կամ բաղձալի կառույցը, որը կոչվում է ներքին գործերի նախարարություն, և որի գործառույթները, որի կառուցվածքային ստորաբաժանումը տվյալ դեպքում ոստիկանության, միգրացիոն գործառույթները, արտակարգ իրավիճակների գործառույթները ներդաշնակված լինեն, չէ՞, ի վերջո կառավարման մի կենտրոնից բացի կա տեղեկատվական կենտրոն պետք է լինի, պրիմիտիվ ասենք 911 ծառայությունը հայտնի, հա, որ դա, նա ինքը պետք է ոչ միայն զուտ տեղեկատվություն ստացող ու փոխանցող լինի, այլ նաև վերլուծական ինչ-որ խնդիր, բարեվարկության խնդիրները պետք է դրվեն, որ նոր նախարարությունում, երբ որ նախարարությունը ձևավորվի, սկզբից որ կառույցները պետք է ձևավորվեն, ինչ սկզբունքներով, այսինքն դու զրոյից հավաքում ես նախարարությունը եղած ռեսուրսների հիման վրա, բայց դրանք պետք է անցնեն ֆիլտրեր, հիմա եթե և բարեվարկության մեխանիզմ, հիմա այն ինչ-որ չէր արվել մինչ այդ, հիմա գոնե այս փուլում արվի, այսինքն ես ուզում ասեմ, մենք դեռևս գտնում ենք ցավոք սրտի այդպիսի մի հատ անցումային փուլում, և պետք է արձանագրեմ, որ ոստիկանության բարեփոխումների այդ ռազմավարությունն ասածը ինքը արդյունավետության տեսակետից խիստ սահմանափակ է կամ հատվածային միայն մի կամ երկու կոմպոնենտով, որ ինքը իրականացվել է։ Շատ լավ, շնորհակալ եմ, մենք ներքին գործերի նախարարության ստեղծման գործընթացին դեռ կանդրադառնանք, մերի կխնդրեմ ներկայացնեք որպես փաստաբան, որ մշտապես ներկայացնում եք տուժողների շահեր, այսպես ամենօրյա ռեժիմով առնչություն եք ունենում, պարոն Սակունցը գնահատեց, որ անարդյունավետ է եղել ռազմավարությունը,
Դուք որպես փաստաբան ինչպես եք գնահատում, արդյոք ձեռագիրը ոստիկանության փոխվել է 2022 հենց թվականներին, հա՞, հաշվի առնելով ռազմավարության։ Ահա, ուրեմն ոստիկանության ռազմավարության օրենսդրական փաթեթում հենքը կառուցված է ոստիկանի կերպարի փոփոխությունը, նախկինում մենք ականատես ենք եղել ոստիկանության կողմից մարդու իրավունքների կոպտագույն խախտումների, օրինակ խոշտանգումներ, ոստիկանական բաժանմունքներում եւ մեքենաներում խոշտանգման դեպքեր խաղահավաքներին մասնակիցների նկատմամբ ոչ իրավաչափ գործողություններ, այդ կապակցությամբ վերջերս կարող ենք նշել Լոռու մարզի Մարտ գյուղի դեպքը, երբ ոստիկանության ծառայողների ոչ իրավաչափ գործողությունների, այսինքն երբ ոստիկանություն ծառայություն իրականացնելիս ենթադրաբար հայտնաբերել է իրավախախտում կատարող անձանց, չի կարողացել պրոֆեսիոնալ իրականացնել օպերացիան, որի արդյունքում արձանագրվել է 2 մահ, նույն գործի շրջանակներում մեղադրյալները ենթարկվել են նաև խոշտանգումների, վնասվածքների մասով հստակ արձանագրումներ ունեն գործմարկային փորձագիտական եզրակացություններ, որոնց համաձայն վնասվածքները հարվածի հետևանքներ են, ներկայումս գործը կասեցված է մեղադրյալ ներգրավման ենթակա անձը անհայտ լինելու հիմքով, մինչդեռ ցուցմունքներում խոշտանգման ենթարկված անձին հստակ նշել են մարդկանց անուններ, ում կողմից ենթարկվել են խոշտանգման։ Ներկայումս, ինչպես Վարդան Սաքունցը նշեց, ռազմավարական փոփոխություններով նախատեսված իրականացվել է միայն բարեկային ծառայության ներդրումը, որը կրթական մասով, հա, ռազմավարությունը նախատեսում էր նաև մեկ այլ առանձին ուղղություն՝ օրենսդրական, ինստիտուցիոնալ, կրթական եւ ծառայության անցնելու կարգերում կրթական մասով մենք ունենք բաց, արձանագրվել են գործնականում դեպքեր, երբ բարեկային ծառայության աշխատակիցը չի տիրապետում օրենսդրությանը, իրավախախտում արձանագրելիս, չի տիրապետում արձանագրությունը, պետք է նախորդի թե հաջորդի որոշումը կայացնելուն։ Գործնականում հանդիպել է նաև դեպք, երբ բարեկային ծառայության աշխատակիցը որոշում է կայացրել այն անձի նկատմամբ, ով չի տիրապետում հայոց լեզվին, այսինքն չի ենթադրաբար չի բացատրվել իրեն հասանելի լեզվով իրավունքների պարտականությունների մասին, որը հենց բարեկային ծառայության աշխատակցի պարտականությունն է։ Այս մասով ունենք խնդիրներ, կարծում եմ, որպես առաջարկ շարունակական վերապատրաստումներ կրթական մասով պետք է իրականացվեն ու հստակ չափորոշիչներ լինեն վերապատրաստման համար մարդու իրավունքների միջազգային չափորոշիչներին համապատասխան։ Շնորհակալ եմ, պարոն Սաքունց, այստեղ ռազմավարությամբ, եթե չեմ սխալվում, նաև ոստիկանության կադրերի պատրաստման կարողությունների շարունակական զարգացման մասին էր նշված, մերի վերած փաստերը այլ բան են հուշում, ի՞նչն է պատճառը, որ գոնե կրթական այս մակարդակում փոփոխությունները տեղի չեն ունեցել։ Դա դարձա պետք է տալ ոստիկանությանը, ճիշտ ասած, ոչ թե մենք պետք է հիմա փորձենք պատասխանել, թե ինչու կրթական ծրագրերի չափանիշները չեն փոխվել, բայց որ փաստը որ չեն փոխվել, միայն բարեկային ծառայության, հա, այս կրթական ծրագրի չափանիշների հետ կապված կարող ենք ասել, որ մշակվեցին եւ այլ, բայց մնացածը չի փոխվել։ Իսկ ինչու չի փոխվել, որտեղ չեն փոխել։ Չեն կարևորել, ջանքեր չեն գործադրել։ Ես, գիտեք, մի բան, մեկ տարիներ շարունակ տարբեր միջազգային դոնոր կազմակերպություններ, միջազգային ուրեմն նաեւ կառույցներ ֆինանսավորել են հենց նույն ոստիկանության բարեփոխումներին, միլիոնավոր դոլարներ էին հատկացնում, տեխնիկական միջոցներով էին զինում, կրթական ծրագրեր, բայց մենք միշտ ասում ենք, որ դրանք արդյունք չեն ունենալու, քանի դեռ պատշաճ վերահսկողություն մեկ չկա, այսինքն պարլամենտական տարերական վերահսկողություն չկա, քաղաքացիական պատշաճ վերահսկողություն չկա, եւ նաեւ քաղաքական կամք, որպեսզի բարեվարկություն լինի, չէ՞, բարեվարկության համակարգը, այսինքն մարդը պետք է բարեվարկության համակարգով անցած լինի, հետո որ նրա վրա կրթական կարողությունների կրթելու միջոցով կարողությունների զարգացումը արդյունք ունենա։ Եթե զրոյական այս բազան չկա, ապա ինչքան ինչ ուզում ես կկրթի, նաև ուղղակի ձևական մասնակցում են այդ սեմինարին, եւ դա լավագույնս ապացուցվեց հենց խոշտանգումների կանխարգելման կոմիտեն, Եվրոխորհրդի, երբ որ այցելություն կատարեց, ամենա
հիշում եմ այժմ նա արաբկիրի ոստիկանության բաժնում, որը մոդելային կառույցեր վերցրել բարեփոխումների ԵԱՀԿ-ն, հայտնաբերեցին հակագազ, որը օգտագործվում էր որպես խոշտանգման գործիք, հա, սա ուղղակի այդ միջև 18 թվական, բայց չի փոխվել, չէ՞, վերջին հաշվով։ Հիմա չգիտեմ հակագազ օգտագործում են թե չեն օգտագործում կամ եւ այլն, բայց մերի նշածը շատ ուշագրավ է, ամբողջ գյուղը ահաբեկման մեջ էր ոստիկանական այդ գործողությունից, մարդկանց առավոտ լույս դեռ պարկած իրանց անկողնեմ, դուրս են բերեմ անկողնեմ, այս տարմին բաժին, սեց ու ջարդի են ենթարկում, հա, և հիմա ասում են, բա չենք հայտնաբերել, ոստիկանության բաժնում են բերել, և հստակ ֆիքսվում է, թե ով է ընդունել, ով է բերման ենթարկել, ով է քննություն իրականացնել, հա, այսինքն չի կարող, եթե կա ինչ-որ մեկը, որ ընդեղ բռնություն է գործադրել ու ֆիքսված չի, դա ինքնին արդեն ապօրինություն, այսինքն ով է մարդու հետ առնչվել, որը անմազգանունը չկա, ասենք թե թեկուս հարցաքննողի կամ բացատրություն վերցնողի կամ գործողություն կատարողի, սա ակնհայտ հանցագործության կոչում է, չէ՞, ի դեպ այդ քննությունը իրականացնողը խոշտանգման գործով ազգային ազատության ծառայության քննչական դեպարտամենտն է, եւ հիմա քննչական դեպարտամենտի ղեկավարը հանդիսանում է գլխավոր դատախազի, նոր նշանակված գլխավոր դատախազի տեղակալների տեղակալի տեխնացու, հա, որ պարզ են, այսինքն այս բերը վրեն ճիշտ է գործով քննության պատասխանատուն անմիջապես քննիչն է, էլ չեմ խոսում հսկողություն իրականացնող դատախազը, հա, որտեղ նա էլ պատասխանատուն է, թե ջան, ես ինչ-ի քննություն է սարել, այսինքն ինքը համաձայնվել է կասեցման մասին որոշմանը, հա, իսկ քնչական դեպարտամենտի ղեկավարը, որը նաև պատասխանատու է քննության որակի ապահովման, չէ, նաև մեթոդական ուղղություն ցույց տալու եւ այլն, նա այդ մարդը հիմա առաջարկվում է բան գլխավոր դատախազի տեղակալի, հա, տեխնացու կամ կարող առ, այսինքն սա բարեփոխման մասին որևէ խոս չի կարող, չէ, գնալ ըստ էության, հիմա եկեք մի բան էլ դիտարկենք ժողովուրդ, որ միայն ոստիկանության բարեփոխումներով, եթե ոսը քիչ առաջ մենք ասում ենք պարեկային է, որպես ամբողջ ոստիկանության չբարեփոխված մաս արդյունավետ չի լինի, այնպես էլ իրավապահ համակարգում միայն ոստիկանություն, եթե նույնիսկ արվել, էլի արդյունավետ չէր լինի, որովհետև դու պետք է քնչական մարմիններ, դատախազություն, դատարաններ եւ այլն, այո, սա մասին է, որ մենք անընդհատ խոսում ենք համակարգային մոտեցման, համակարգային բարեփոխման, արմատական բարեփոխման, չէ՞, վետինգ բարեվարկություն. Եվ եթե դու մի ուղակում չես անում, տրամաբանորեն գործառույթային առումով առնչվող մնացած ուղակների վրա դասդերություն ունենում ա, էլ չեմ խոսում, եթե դու մնացած այդ բոլոր ուղակներում չես իրականացնում արմատական որակական բարեփոխում, նրան ինչ-որ մի հատ փոքր հատվածում ինչ էլ անես, հա, դա ոնց որ ավազի մեջ ուղակի ջուր լցնես ու կգնա, հա, չի մնաց դա, դա սա ռեսուրսների անպտուղ անարդյունք վատնում ա, ռեսուրս ասածը թե ֆինանսական, թե մարդկային, թե ժամանակ է, ժամանակ ամենաթանկ բանն է, չէ՞, մենք ժամանակ ենք կորցնում, այդ ժամանակը նորից չի կրկնվել, որ նորից բան անենք, այսինքն հիմա ուշանում ենք անընդհատ, եւ բայց պետք է պահանջենք, պետք է հետևողական լինենք, եւ անընդհատ հիմա նոր ռազմավարությունը, որ մշակվում է, երևի թե այս հարցերին էլի հերթական անգամ պահանջատեր լինենք, դատաիրավական բարեփոխումների մեծ այսպիսի բլոկի մեջ, հա, ոստիկանության մասը, դատախազության մասը, դատախազության ընդհանրապես բարեփոխման որևիցե ծրագիր չկա, չէ՞, այնտեղ էլ մցրեցին հակակոռուպցիոն բլոգը, բայց կներեք, բամնացած դատախազության ամբողջ բանը, տեսնենք։ Մերի, որպես փաստաբան ձեր արձանագրումները ինչ են ցույց տալիս, եթե կա վիճակագրություն ներկայացնեք, ու նաև իրավունքների խախտումների դրսևորումների մեջ կա արդյոք փոփոխություն։ Ներկայումս ինչպես նշեցի, հա, պարեկային ծառայության կողմից են, որ նույնիսկ օրենսդրությանը չեն տիրապետում, այսինքն ըստ էության կարելի է արձանագրել, որ որևէ փոփոխություն նախկինի համեմատ չկա, ուղղակի անուններն են փոխվել, ըստ էության որևէ փոփոխություն նախկինի ու ներկայի միջև չկա, նոր ոստիկանություն, հին ոստիկանություն, այսպես հավասարության նշան է, որևէ փոփոխություն չկա,
Պարոն Սաքսոն, ձեր կազմակերպությունը արձանագրումներ արել է, հաղորդումները, որ պարբերաբար ներկայացնում են իրավունքների խախտումների դրսևորումները փոխվել են, օրինակ խոշտանգումներն էին շատ ու նաև քրեական գործերի վիճակագրություն, եթե կա, արդյոք շատ են կասեցումները, կարճացման գործերը։ Ուրեմն հիմա քանի որ խոշտանգման ինդեքսը մշակվում, մենք այդ խոշտանգման ինդեքսի մշակման շրջանակներում հարցում էինք արել 2022 թվականի առաջին կիսամյակում վատ վերաբերմունքի խոշտանգման վերաբերյալ 58 հաղորդումից 30-ը կասեցված է։ Մի գործ անդամին այդ 58 հաղորդումից ուղարկել դատարան մեղադրական եզրակացության։ Մեկ գործ։ Հա՞։ Սա ուղղակի փաստն եմ ասում։ Մենք մի հատ հաղորդում էլ տվել ենք բարեկային ոստիկանության ծառայողների կողմից քաղաքացիների նկատմամբ բռնության վերաբերյալ, դեռ լավ սպասում ենք դրա քննության արդյունքները։ Գիտեք, այստեղ մի բան կա։ Ոստիկանությունը որպես այն վիճակը, որ կար մինչև 18 թվական, չէ՞, որպես քաղաքական գործիք, նախկին վիճակից դուրս աբերել չնայած աշխարհաբար մոտենման օրից կիրառման առնում, բայց զսպասության այն, որ կա, դա իհարկե տեսնում ենք, այն ուրիշ չէ, որ ասենք, թե հիմա մարդիկ վախենան ոստիկանությունից, այդ վախի մթնոլորտը ոստիկանություն չկա, բայց առանձին է ձևի դեպքում, երբ որ պահը մնում են անպատիժ, այդ անպատժելության, ինքը շատ արագ որոշ ժամանակ հետո վախը իրավապահ մարմնից կվերականգնվի, այս սրա մասին է խոսքը։ Այսինքն դու հեղափոխությամբ, ընդվզմամբ ազատագրվեցիր վախից, դա հնարավորություն տվեց քեզ զգալ որոշակի չափով ազատ, բայց այդ ազատությունը, երբ որ չի դառնում ինստիտուցիոնալ վարքագից մոտեցում, քիչ առաջ խոսում ենք, և մարդիկ կարողանում են անում են այն կամ վարվում են այնպես, ինչպես կարողանում են, հա, ոստիկանները, որտեղ իրանք շարունակում են մնալ, ինչքան էլ զուսպ մնան, ինչքան էլ բանան խուսափեն խախտումներ կատարելուց, բայց ինչ որ կրիտիկական պահին մենք տեսնում ենք դրսևորման նույն վարքագիծը, և դա կարող է հանգեցնել, եթե մենք արմատական փոփոխություն չկատարենք, վախի մթնոլորտի ձևավորմանը և խուսափումը, այն որ քիչ առաջ նշեցի, որ ոստիկանության նկատմամբ վստահություն և այլն, դա շատ շուտ այդ առանց ինստիտուցիոնալ ամրապնդման, պարբերական և շարունակական վերահսկողության մեխանիզմների ձևավորման, բարեվարկության և այլն, կրթության, կրթական և այլն, ինստիտուցիոնալի վերջո։ Հիմա նոր-նոր որոշում են, նոր-նոր սկսել ենք, հա, այդ ներքին գործերի նախարարության, ինչու պետք է շուտ չարվեր օրինակի համար։ Ինչի՞ հենց օրինակի համար չարվեր 19 թվականից, օրինակի, չէ, երկրորդ անգամ ընտրվեց։ Կարող եք ասել, բանը, դե ժամանակ կար, բան, չէ, մենք այն ժամանակ շուտ այդ ժամանակ էինք առաջարկում, շուտ են, շուտվանից ենք առաջարկել, բանը, հատուկ քնչական ծառայություն կար, չէ, անկախ քնչական մարմիններ, որը գոհ չէինք, բայց ինքը մարմիններ, որի հենքի վրա կարա ենք արդյունավետության բարձրացման, լուծարեցին հատուկ քնչական ծառայություն, և հիմա խոշտանգման գործերը, ասենք, ինչ նշանակում ազգային անվտանգության ծառայության, այսինքն դա ակնհայտ հետընթաց է, մենք դա ինստիտուցիոն առարգում, ինչի համար, որտեղ ոստիկանությունից քնչական մարմինները հանեցին, որպեսզի անկախ լինի, հա, ՀԿՑ-ն ստեղծվեց խոշտանգման գործերով, քնչական կոմիտեն առանձին, զինվորական հանցագործություններով և քաղաքացիների կոմից հանցագործություններով, ՀԿՑ-ն, հիմա դու ՀԿՑ-ն լուծարեցիր, կոռուպցիոն հանցագործություններով տվեցիր հակակոռուպցիոն կոմիտեն, որը լավ էր, բայց խոշտանգման գործերով քննություն թողեցիր անդերու դուրս, ասեցիր, հա, դե լավ, թե սա ձեռի տակ բանանի, ԱԱՀԿ քնչական դեպարտամենտը զբաղվի։ Սա խոշտանգման որպես բացարձակ իրավունքի նկատմամբ, հա, կանխելու, թույլ չտալու պետության, նաև խոշտանգման դեպքերով արդյունավետ քննության, պետության պարտավորությունից նահանջ է։ Հա, դրա համար մենք մեծ աղմուկ բարձրացրեցինք, որ հանեք, դա պետք է տեղափոխվի առնվազն գոնե միջանկյալ առնվազն քնչական կոմիտեի ենթակայության դեպքում։ Հասկանու՞մ եք, սա այս քաղաքական անհստակ ասեմ, անգրագետ ասեմ, անհետևողական ասեմ, դա ես ասում եմ անպատասխանատու անգրագետ մոտեցում, չեն հասկանում, թե որ ընդհանրենք խոշտանգման գործերով քննության նկատմամբ պահանջը, դա անկախ մարմինն է,
Սա է պահանջը։ Անկախ ունեիր, որի որակի հետ կապված խնդիր ունեիր։ Մենք էլ ենք ասում, որ տարածքային բաժիններ պետք է ունենան կառուցվածքան, չէ՞, ՀԿՑ-ն ոչ միայն Երևանում, որովհետև քաղաքացիների մատչելությունը Գորիսից կամ Իջևանից կամ չգիտեմ, Տավուշի հեռու է։ Եթե քնչական ցեղ բաժինները մատչել են, նույն ձևով պետք է մատչելնեն գոնե ՀԿՑ-ի կառուցվածքային ստորաբաժանումները։ Լավ, գոնե հյուսիսային, հարավային եւ կենտրոնական, չէ՞, սկզբունքով։ Հարց տեղափոխվում է տպաբանության վրա, թե քանի դիմում կա վատ վերաբերմունքի գործերով, թե պետք քանի համար արժե քնչական առանձին կառույց պահել։ Պետք է պահել, որտեղ դա քո պարտավորությունն է, արդյունավետ պայքարես եւ նվազեցնես խոշտանգման դեպքերը։ Իսկ այս մոտեցումից ասում, դա անպատասխանատու ոչ դեպքերում անգրագետ է, մոտեցում է եւ հիմա տեսնենք լավ ոնց է հնելու։ Որտեվ ես կարծում եմ, որ ինչ որ պահի հատուկ քնչական ծառայությունը անպայման պետք է վերականգնվի, սա չի լինի։ Շատ լավ, եթե վերադառնանք նորից ներքին գործերի նախարարության, հա, ստեղծման գաղափարին, կառուցվածքային վերափոխումը որքանով կնպաստի որակական փոփոխությանը։ Եվ ևս մեկ հարց, ով պետք է այս պարագայում նշանակի ներքին գործերի նախարարին, ով պետք է նշանակի ոստիկանապետին, եւ այս հարցերը, եթե հստակեցվում են, ձեր նշած ապակաղաքական դիրքորոշումը շարունակում է մնալ, քանի որ ձեր խոսքում նշեցիք, որ որքանով էլ որ ապակաղաքական կառույց էր, բայց մոտեցել էր քաղաքական գործիքեր, հա, այսպես ասած դարձել։ Ներքին գործերի նախ ասեմ, որ հիմա իհարկե վերջնական մոտեցումներ չկան, դեռևս քննարկման փուլում է։ Կա հստակման, որ ներքին գործերի նախարար պետք է նշանակվի։ Նա նշանակման ուրեմն վարչապետի ներկայացմամբ հանրապետության նախագահ, չէ՞, այսօրվա համակարգով։ Նու նախարարի հարցը հեշտ է։ Ինչպես մնացած նախարարն է, այնպես էլ նոր նախարարը։ Դերեստության մի նախարարություն լուծարվում է, արտակարգ իրավիճակների նախարարությունը, նախարարների թիվը չի ավելանում, որպես այդպեսին։ Բայց մնացած հարցերը դեռևս վերջնական որոշում չկա, որովհետև կա առաջարկ, որ ոստիկանապետին էլ մոտեցմամբ ճիշտ առաջարկի մասին, որ ոստիկանապետը, այսինքն ոստիկանության կառույցը ներքին գործերի նախարարության կառուցվածքային ստորաբաժանումը հանդիսանում, ոստիկանապետին էլի բանը նշանակի վարչապետը, մենք էլ հարց ունենք, որ եթե նախարարին վարչապետի առաջարկությամբ նախագահն նշանակում, ապա նրա ենթակայի, որը տեղակալի կարգավիճակը որոշում, ոստիկանապետին ինչու նշանակի վարչապետը եւ ոչ ասենք նախարարը, որովհետեւ նախարարն է քաղաքական պատասխանատուն, չէ՞։ Այս միք դեր վերջնական որոշված չի ազգային գվարդիան։ Ազգային գվարդիան, դա եկեք ասենք, դա ոստիկանության զորքերի ներքին գործերի, հա, զորքերի հին բանը, բայց ոստիկանության զորքերի փոխարեն է ստեղծվելու, որնա նրա տեղը։ Կա առաջարկ, որ լինի ներքին գործերի, բանը, ոստիկանության կառուցվածքային ստորաբաժան, ոնց որ հիմա է։ Բայց ինչու չի կարող լինել ներքին գործերի նախարարի նախարարության ստորաբաժանում, այսինքն ոստիկանության կառույցից դուրս, այն իմաստով, որ ազգային գվարդիան այստեղ էլ արդեն պետք է որոշես, թե ինչ գործառույթներ իրականացնում, չպետք է լինի ոստիկանության գործառույթների կրկնություն, բայց նա պետք է լինի մի կառույց, որը շատ մեծ ինչ-որ հանրային նշանակություն ունեցող ճգնաժամերի, աղետների կամ ճգնաժամային իրավիճակների ժամանակ, որպես հատուկ ստորաբաժանում, որը մենակ հակահամավարակային ինչ-որ բան է, չէ՞, միջոցառում է, կարանցին ասածը։ Կարող ոչ թե ոստիկանական զորքերը իրականացնեն այդ կարանցին, այլ ազգային գվարդիան, հա, կամ փրկարարական որոշակի աշխա։ Այս հարցերին, որոնք դեռ լավերշնական բաներ չկան, լուծումներ չկան, պարզա մի բան, որ այս երեք կառույցները՝ միգրացիա, ուրեմն ոստիկանություն ու արտակարգ իրավիճակների նախարարություն, եթե միավորում են, ապա այս երեք առանձին կառույցների վարչական սպասարկման կառույցները պետք է միավորվեն, ոչ թե մեխանիկորեն, այլ նախարարությունը կունենա մի հատ վարչական բան, որը կսպասարկի այս բոլոր երեք գործառույթների իրականացնող հաստորաբաժաններին։ Այսինքն առանձին չի ունենա ոստիկանությունը իր կադրերի բաժինը, օրինակի համար ֆինանսական բաժին կամ նախարարությունը բան արտակարգ, այլ կլինի ներքին գործերի նախարարության այդ ստորաբաժաններ, որոնք կսպասարկեն այս ամբողջ կառույցներին, հա։ Գործառույթային անկախություն, այո, շատ կարևոր, որ ներքին գործերի նախարարը որպես քաղաքական մարմին
չունենա ուղղակի ազդեցություն ոստիկանության գործառույթների իրականացման վրա, նկատում եմ հրաման չտա գործել այսպես կամ հրաման չտա գործել այնպես, բայց ես հարց եմ ունենում, մենք չէ որ ներքին գործերի նախարարության միջոցով ուզում ենք լուծենք ոստիկանության հաշվետվողականությունը պարլամենտի առջև, եթե ոնց է լինելու, հիմա ներքին գործերի նախարար, եթե գործառույթային առումով չի միջամտնում ոստիկանության գործողություններին, որպես քաղաքական մարմին, ապա այդ դեպքում նույն ոստիկանապետը պետք է նույնպես հաշվետվողականությամբ հանդես գա պարլամենտի առջև, ոչ թե ներքին գործերի նախարարը, չէ՞։ Հարցեր են, որոնք դեռևս վերջնական պատասխան չունեն, բայց ես կուզենայի այս քննարկման միջոցով այս հարցերը հնչեցնել, որը նաև հնչեցվել է այդ իմ հիշատակած երկու օր առաջ քննարկման ժամանակ, եւ ես պետք է ասեմ, որ արտադրության փոխնախարարը Արփինե Սարգսյանը, որը անմիջական հա պատասխանատուն է, շատ բաց է, իհարկե վերջնական քաղաքական որոշում ինքը չի կայացնում, բայց ցանկացած գաղափար, ցանկացած քննարկում եւ այլն բաց է, եւ մենք այս հարցերը բարձրացել ենք, եւ այդ քննարկումները շարունակական պետք է գնան, ի նշած նաեւ այնտեղ կա շատ հետարքիր բարեվարկության եւ հակակորրուպցիոն վարչություն, որը շատ կարեւոր է, բայց ինչ գործիք է կազմա ունենալու, հա, մի հատ կարևոր հարց, որը քաղաքասարակությանը մեզ շատ ավելի կհետարքրի նաև, բացի դրանք էլ են հետարքիր, դու գիտեք կա ոստիկանության կից դիտորդների խումբը, հասարակական դիտորդների խումբը, որ այցելությունը իրականացնում մշտադիտարկում ԶՊՎ-ներում, չէ, հիմա այդ խումբը ոստիկանապետի կից մնալու, որը միաժամանակ ներքին գործերի նախարարի տեղակալ, թե ներքին գործերի նախարարինքից հասարակական դիտորդների խումբ, որը ոչ միայն ԶՊՎ-ներ, այլ նաև միգրանտների պահման վայրեր, նու ասենք ապաստան, միգրանտներին ընդունում ենք, մենք չունենք դեռևս միգրանտների ապաստան, ապաստարան, հա, որտեղ մնում են, բայց ժամանակավորին շատ բանի համար ունեն, եւ այստեղ սայլ հա հարց, այսինքն բնականաբար պետք է լինի ներքին գործերի նախարարինքից, հա, որը մանդատ ունենա եւ քաղաքասարակությունը քաղաքացիական վերահսկողություն իրականացնի ներքին գործերի նախարարության ենթակա այն կառույցներում եւ մարմիններում, որտեղ անձիկ կարող են գտնվել նրանց հսկողության ներքո, չէ՞։ Չունենք միգրացիայով, ոստիկանությունը կա, նույն այդքանը դեռ մենք չենք գտնում, որ արդյունավետ է, արտակարգ իրավիճակները չունի։ Կամ մյուս հարցը ռազմավարության հետ, այդ հարցը բարձրացրեցինք դետեկտիվների ինստիտուտներ նախատեսված, բայց նոր քրեական դատավարության օրենսգրքով պայմանավորված, քանի որ նախաքննության ամբողջ գործառույթը տվեցին քննիչներին, այսինքն ոստիկանությունը իր արդեն նյութերի նախապատրաստման գործառույթ ունի, ավտոմատ դետեկտիվների ինստիտուտ դուրս է գալիս, բայց այդ դեպքում նման հարց, օպերատիվ հետախուզական միջոցառումները այդ քնչական մարմինների համար ով է իրականացնում, եթե ոչ ոստիկանությունը, հիմա ոնց է այդ հարցը լուծվելու, նշանակում է ոնց որ հակակորրուսիոն կոմիտեն հիմա ունենում է օպերատիվ հետախուզական կառույց, նշանակում է ինձ պետք է ունենա նաև, ուրեմն, քնչական կոմիտեն, չէ՞, բայց այդ դեպքում ոստիկանությունը հանցագործությունների կանխարգելման կամ կանխակալման, հա, ասենց այդ ձևի գործառույթների գործառույթների իրականացման համար զրկված է ինստիտուցիոնալ հնարավորություններից, նշանակում է այստեղ է պետք է փոփոխություն կատարվի ոստիկանության մասին օրենքում, հա, լուրջ, կամ էլ պետք է մշակվի նոր ինչ-որ օրենսդրություն։ Այս հարցերի մի մասն է թվարկում, բայց սա ուզում եմ ցույց տալ, որ ինչքան դեռ քննարկումներով, բայց անընդհատ չենք կարող քննարկենք, չէ՞, նաև պետք է նաև ինչ-որ մի հատ վիճակի գանք, որպեսզի հստակ պատկերացնենք։ Ի վերջո, սա շատ կարևոր մի մոտեցում էլ, քանի որ հանրությունը ոչ միայն մասնակիցներն են, ներքին գործերի նախարարը, որ նշանակվելու է, մշակելու է ներքին գործերի նախարարության կանոնադրություն, կառուցվածքային ստորաբաժանումներ, չէ, լիազորությունների այսպես սահմանում, գործառույթներ եւ այլն, նաեւ որ աշատ է դառնում, միջև նշանակելը պետք է այս ամեն ինչը մշակած լինի, դրվի սեղանի, որ ինքը դա իրականացնի, թե իրան նշանակում են, որ ինքը ըստ իր հայեցողության մշակի այս ամեն ինչը, պարզա որ պետք է անձի սուբյեկտի բաները, հա, ազդեցությունը նման վճռորոշ հարցերի վրա չպետք է մեծ լինի, միանշանակ լինի, դա նշանակում պետք է մասնակցային սկզբունքով մշակել այդ փաթեթը եւ ասել այս է մեխանիզմը ներքին գործերի նախարարության բանը գործունեության կառուցվածքի գործառույթների ուրեմն կառավարման, սա հիմա վրա այս նախարարը նշանակում է, ու սկսում է հավաքելը,
Հետո հավաքելուց հետո այդ ամեն համակարգը իրականացման ընթացքում ինչ որ խնդիրներ կլինի, քննարկում ենք, փոխում ենք, որովհետև դու մի բան ունես, հետո կիրառում ես, կիրառման ընթացքում պետք է շտկել, ճիշտ է։ Սա էլ է հարց, որը մինչև հիմա դեռ մենք վերջնական պատասխաններ չունենք իրարկե։ Շատ լավ, շնորհակալ եմ, Մերի, դուք ունեք դիտարկումներ։ Փորձում ավելի ամփոփ ներկայացնեմ, ուրեմն մենք գնում ենք լուրջ փոփոխությունների, երեք կարևոր ծառայություն, առաքելություն, այսպես ասած, իրականացնող մարմինների միավորում ենք, ու այս միավորումը մեխանիկական չի, այսինքն մենք գնում ենք իսկապես լուրջ փոփոխությունների, որը պիտի կանխատեսելի լինի, այսինքն մենք պետք է հստակ մոդել ունենանք կապված երեք մարմինների, որոնք միացվում են իրար ստորաբաժանումների, կադրային փոփոխությունների, նոր կադրեր ներգրավելու։ Ի վերջո մենք այս փոփոխություններին գնում ենք, որպեսզի ունենանք ավելի համակարգված մարդու իրավունքները հարգող, պաշտպանության ուղված և ի վերջո հաշվետու համակարգ, որի համար շատ կարևոր է, որ հստակ պատկերացում լինի մոդուլի հետ կապված, հա, որ ստորաբաժանումը կմնա, որ ստորաբաժանումը դուրս կմղվի, դրա հետ կապված նաև կադրերի ներգրավումը։ Շնորհակալ եմ, կան հարցեր։ Չունեք դեռ։ Հարգելի բանախոսներ, կխնդրեմ ներկայացնեք բարեփոխված ոստիկանություն, ասված արտահայտության ձեր պատկերացումները, որ այն ինչ ռազմավարությունը նոր, որ մշակվում է, հա, արդեն նոր ներքին գործերի նախարարություն պետք է ունենանք, այս ամենը, որ պետք է բերի ձեր կարծիքով, հա, լավատեսական, այսպես եթե դրամադրվենք, պետք է բերի բարեփոխված ոստիկանության, ինչ ասել է բարեփոխված ոստիկանություն, որ մինչ այս օրը դեռ չենք ունենում այդ փոփոխությունը։ Տոն, երևի թե, չգիտեմ, վերջի մի 20 տարին այդ հարցի մասին անթարատ պարբերաբար ասել ենք, հա, այսինքն ոստիկանության որպես կառույցի բնույթը, տեսքը, մոտեցումը, հա, հանրության բանով, և որոշակի արգելքներ պետք է լինի։ Այն մենք ցանկությունների մասին ենք խոսում, ցավոք սրտին դերևս։ Բայց ցանկություններից բացի շատ կարևոր է, թե կամք կա ունենալ նման այդ ոստիկանությունը, սա շատ կարևոր է։ Կամքը բարերով չի ասվում, ասենք մենք ուզում ենք բարերով։ Արտահայտությունը դեռ կամքի նշան չի։ Քաղաքական կամքի նշանը հանդիսանում գործողությունները, հա։ Մենք արդեն մի քանի կարևոր բաներ նշեցինք։ Բարեվարկություն, մեկ, վերահսկողության մեխանիզմներ, դա կլինի պարլամենտական, դա կլինի քաղաքացիական, հա, դիտորդական, դա կլինի դատախազական, դատական վերահսկողություն։ Որտեղ գիտեք, ոստիկանությունը ի տարբերություն, կարող եք ասել առողջապահական ծառայությունն էլ է, նույն բանը, որ մարդու հետ անցած շփվում են, չէ՞, մարդիկ առողջական խնդիրներով դիմեն։ Իհարկե, այնտեղ պետք է բարեվարկություն լինի, չէ, կյանքի հետ, առողջության հետ կապված հարգալից վերաբերմունք պացիենտների իրավունքների պաշտպանության տեսակետից, և ոչ պակաս կարևոր այնտեղ, բայց ոստիկանությունը նաև ուշ կիրառող մարմին է, և այստեղ անմիջական, այսինքն եթե բժշկական ծառայությունը վնասը պայմանավորված ոչ արդյունավետ ընթարենք դեղամիջոցով կամ վերական, ինքը այստեղ կարող է վնասի, այսինքն չարաշահումը բերում է հոգեբանական խեղման, ֆիզիկական խեղման, մարդը իր աչքում նվաստացված լինելու հնարավորություն, ապօրինի ազատազրկում, հա, այսինքն ինքը կարող մարդուն կոտրի, չէ, այդ բառացի ասած, և այստեղ այդ ամեն ինչը չպետք է անի, դրան հասնելու ճանապարհն, այսինքն վերահսկողական մեխանիզմներն են, վերահսկողական մեխանիզմները։ Միջազգ նշեմ, որ ես ներքին գործերի նախարարության հետ կապված նաև փոխվելու է ոստիկանության ակադեմիայի կարգավիճակը, նա կդառնա ներքին գործերի նախարարության կրթահամալիր, չէ, անուն կդնեն, թե չգիտեմ, ակադեմիա, թե համալսարան, ես չգիտեմ, բայց պարզա, որ նա արդեն պատրաստելու է ոչ միայն ոստիկանական կադրեր, այլ նաև միգրացիոն ծառայության կադրեր, որը ոչ պակաս կարևոր է, պարզա, որ այդտեղ պետք է պատրաստվի նաև արտակարգ իրավիճակների, ուրեմն համար կադրեր, չէ, հրշեջներ, ես չգիտեմ, սեսմիկ կարգնության, այսինքն ինքը բավական լուրջ, սենց մի կրթական բանա, և կրթական կոմպոնենտը,
Ճիշտ է, բազան կլինի գուցե եւ ոստիկանության ակադեմիան շենքային բանի առումով, բայց չի կարող ինքը նրա վրա կառուցել, որտեղ կրթական բոլոր բաները, բացի մասնագիտականից, պետք է լրացվեն եւ մասնագետներ պատրաստվեն։ Այսինքն, այստեղ նաեւ այդ կրթական կոմպոնենտի մասն է։ Տարարական բան, տարարական ոստիկանության բաժիններին պետք է տեսախցիկներ ունենան։ Գիտեք, այդ տեսախցիկները խոշտանգների կանխարգելման տրամաբանությամբ ինչքան է դրանց հիշողությունը։ Հիշողությունը պետք է լինի բավարար այնքան, նկատի ունեմ էլեկտրոնային հիշողությունը, երբ որ բողոքի հետ կապված հարցերը օրենսդրությամբ սահմանված ժամկետում պահպանվի։ Չէ, ասենք ոչ թե ասի թե դե մի շաբաթ է հիշողությունը պահպանվի, բայց բանը, մեկ էլ անջատվելա, հոսանք հաջատվելա, տեսախցիկը չի գրանցել օրինակի համար։ Չէ, այդ տեսախցիկների կառավարման կենտրոնը ոստիկանության բաժնում չպետք է գտնվի, այլ պետք է գտնվի առանձին տեղ, որը մեջ միջամտություն չունենան այդ, ասենք, մեխանիզմների մասին է, չէ՞ խոսքը, ասենք թե անձնական տվյալների պաշտպանությունը օրինակի համար տեսախցիկներ դրվում են, ինչքանով է դա երաշխավորված, պահպանված։ Լիքը ժողովուրդ հարցեր ունենք, մենք բարևարք նշանակում է շատ սկզբունքային իմացության տեսակետից, որ մարդու նկատմամբ պետք է հարգալից լինի, եւ միաժամանակ շատ սկզբունքային խախտումների հետ կապված, ոչ թե հնգերություն անի խախտողների հետ։ Մենք հարց ենք բարձրացրել, քրեական ենթամշակույթի դեմ պայքարի մասին օրենսդրություն կա։ Հիմա այդ օրենսդրությունը մենք տեսնում ենք արդյոք հետևողական իրականացումը, որ իրավապահ մարմնի աշխատակիցները քրեական աշխարհի ներկայացուցիչների հետ կամ քրեական մշակույթի կրողների հետ, ասենք թե հարաբերությունները հիմք հանդիսանա, դրան ասել ժողովուրդ ջան, դու ոչ չունես, հա, ունենք նման վստահություն, որենք ենք ընդունել, ավելի շատ չընդունեինք, հասկանում եք ինչի մասին է խոսքը, ընդհակառակ հրակրական ենթամշակույթի կրողներին բան են անում, քաղաքապետի թեկնածու կամ չգիտեմ համայնքի ղեկավարի բաներ են նշանակում, առաջարկում, սա չի, սա մտածում չի, չէ՞։ Մերի ձեր դիտարկումը բարեփոխված ոստիկանության։ Մենք իրավական ու ժողովրդավարական պետությունում ցանկանում ենք տեսնել իրավունքները հարգող ոստիկանի, որը հստակ կգիտակցի իր դերը հասարակության մեջ, որպես պետության անունից գործող առաջին օղակներից մեկը, որը սրճման մեջ է անձանց հետ, որը հստակ կգիտակցի իր որպես պետություն, իր պարտականությունները և, ինչպես նշեցինք, բարևարք ոստիկանի։ Շատ լավ, եթե համփոփենք քննարկումը, պարոն Սաքունց, ձեր խոսքում նշեցիք կա կամք, հարցը հնչեցրեցիք, հա, արդյոք քաղաքական կամք այս փոփոխությունները, եթե այդուհանդերձ կառուցվածքային փոփոխությունը լինում է, բայց ձեր նշած քաղաքական կամքը արդյոք կտեսնեք, եթե 2020-22 թվականների ռազմավարությունը նշեցինք, որ միայն մի կոմպոնենտ է, հա, իրականություն դարձել։ Երկրորդ կոմպոնենտը ընթացքի մեջ, որ մասին ասեցի, դեռ լա տեսնենք ինչ բան ա ունենում։ Այո, այս ամենը հաշվի առնելով, ի՞նչ ակնկալիք ունեք նոր ռազմավարությունից, հա, նոր փոփոխությունները որքանով բարեփոփ։ Գիտեք, ես ակնկալիք կարող ա, ես չէլի բոլոս կարող ակնկալիք ունենանք ընկերոջից հետ, կնոջից հետ, չգիտեմ, իշխանությունից չեն կարող ունենալ։ Իշխանությունից չի կարելի ակնկալիք ունենալ, իշխանությունից պետք է միշտ պահանջել ժողովուրդը։ Քու ընկերուն չէլի որ ակնկալիք ունենաս, չկա այդպիսի բան։ Իշխանությունից միշտ պահանջներ պետք է, իշխանության հանդեպ պահանջներ պետք է ներկայացնեն, դատարի իր գործառույթը։ Ոչ ընկերն է, ոչ բարեկամն է, ոչ տարիների ընթացքում դուք նաև պահանջ ներկայացրել եք։ Այո, այդ պահանջներ շարունակել ենք ներկայացնել։ Եվ նաև գնահատելով այս վիճակը եւ ռազմավարության վերսաս պարտավորությունների գնահատման հիմա վրա պահանջներ ենք ներկայացնելու։ Այստեղ պահանջները ինչքանով կընդունվեն, կտեսնենք։ Ձեռ որ մենք ասում ենք, որ ու սկզբանից որ նշում ենք այս ռազմավարության հետ կապված արդյունավետ չի լինելու, մենք դա արդեն ցավոք սրտի 3 տարվա արդյունքում ցույց տվեց, համոզեց, որ արդյունավետ չի, դա մի փաստ է։ Երկրորդը, որ իսկ համակարգային մոտեցման բացակայությունը ուրեմն անարդյունավետ է, հա, եւ ինչ ենք ունենք, ինչ ունենք փաստերը, որը փաստաբանը դա այդ մյուս բանը, եւ հիմա պահանջները կներկայացնենք նոր ռազմավարության մշակման ժամանակ։ Հիմա ինչքանով կընդունվեն, դա ես չեմ կարող ասել, բայց միանշանակալ, որ ներկայ իշխանությունն էլ իր փորձով համոզվել է,
մոտեցումների, այն ինչ որ մենք պահանջներ դնում ենք, դա հիմնավորվածության վրա։ Ինքն էլ է համոզվել իր մոտեցումների անհիմնության վրա, չէ՞, որովհետև ահազանգերը եւ բաները դժգոհությունը ակնհայտեն։ Հիմա այսքանից հետո ինքը ինչ որոշում կկայացնի այդ մեր պահանջների հետ կապված, կտեսնենք ու դրա կասենք, ունի քաղաքական կամ կիսապարատ ունի, թե ընդհանրապես չունի։ Բայց նստել սպասել, որ ինքը, գիտեք, ոնց է քաղաքական կամ քաննելու, ասա օդից մանանա չի իշնում, ոչ մի իշխանություն չկա այդպես, չկա իշխանության բնորոշի, որ ինքը սկուտերի վրա քեզ վրա քեզ մատուցի, չկա այդպեսի բան ժողովուրդ։ Ահա։ Մերի ունեք դիտարկում։ Ուղղակի նշեմ, որ այն ինչ հիմա ունենք, բնորոշի ժողովրդավարական պետությանը, նաև իրավական պետությանը, և ինչպես որոշ ցակումը նշեց, պիտի պահանջենք, քանի որ իշխանությունը, այսինքն պետությունը հստակ պարտականություն ունի ապահովելու որպես իրավական ու ժողովրդավարական պետության տվյալ բոլոր ռազմավարությունները և գործողությունները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարգելի ընկերներ, շնորհակալ եմ հարգելի բանախոսներ։ Ես հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնը Վանաձորի Մի թատրոնում անցկացրեց քննարկում, ոստիկանությունը շարունակաբար բարեփոխվում, բայց չի փոխվում ինչու թեմայով։ Մեր բանախոսներն էին Արթուր Սաքունց, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար, և Մերի Կարապետյանը, Թումանյան փաստաբանական գրասենյակի իրավաբան։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Հաջողություն։